Ինչով են պայմանավորված մեզ մոտ վերջին շրջանում կրկին նկատվող թանկացումները։ Նախ նշենք, որ այս տարվա ապրիլին 2024 թվականի ապրիլի համեմատ սպառողական գների ինդեքսն ավելացել է 3,2%-ով։ Ցուցանիշ, որն ինքնին գուցե այնքան բարձր չթվա, հատկապես որ գտնվում է Կենտրոնական բանկի կողմից սահմանված թիրախային գնաճի միջակայքի ներքո։ Սակայն արդյոք այդ հանգամանքից, այս գրանցված 3,2%-անոց գնաճից բխող սոցիալական խնդիրները մեղմվում են կամ դառնում են ավելի հեշտ կառավարելի եւ լուծելի։ Այս հարցադրմանը պատասխանելու համար թերևս ուսումնասիրենք որոշակի բացվածք այդ կուտակային 3,2%-անոց ցուցանիշի ներքո ինչ ապրանքախմբեր, ինչ թանկացումներ են արձանագրել։ Իհարկե ամբողջական ցանկին հնարավոր չէ անդրադառնալ, բայց առնվազն որոշ առաջին անհրաժեշտության ապրանք ծառայություններ պատկեր կհաղորդեն։ Մասնավորապես, սննդամթերքի պարագայում ունենք 5,2%-անոց թանկացում։ Ընդ որում, եթե այս ապրանքախումբն ավելի լայն ուսումնասիրենք, կտեսնենք, որ հացաբուլկեղենը օրինակ թանկացել է 2%-ով, միրգ ապրանքախմբում գները ավելացել են 7,9%-ով, բանջարեղենի գները ավելացել են 17,9%-ով։ Առաջին անհրաժեշտության այնպիսի ապրանքներ, ինչպիսիք են յուղեր, ճարպեր եւ այլն, այդտեղ եւս ունենք երկնիշ թանկացումներ։ Ալկոհոլային խմիչքներ եւ ծխախոտ ապրանքախմբում 6,1%-անոց թանկացում, ընդ որում միայն ծխախոտի պարագայում թանկացումը 6,4% է կազմել։ Թանկացել են նաեւ ծառայություններ, հատկապես կարևոր են առաջին անհրաժեշտության որոշ ծառայություններ։ Մասնավորապես առողջապահական ծառայությունները թանկացել են 3,3%-ով, կրթությունը թանկացել է 7,8%-ով, տրանսպորտի ծառայությունները 4,2%-ով։ Առհասարակ, եթե փորձենք անդրադառնալ պատճառներին, ապա պատճառները տարբեր են թե արտաքին եւ թե ներքին։ Արտաքին ազդակներից իհարկե մենք այդ սպառողական գների ինդեքսի բացվածքի ուսումնասիրմամբ որոշ ապրանքատեսակների կտրուկ թանկացումներ ուղիղ ազդեցության ներքո են արտաքին գնաճային ճնշումներից։ Օրինակ, հանրության շրջանում վերջին ժամանակներում աչքի զարնած, ուշադրություն գրաված սուրճի թանկացումը, որը ի դեպ եւս երկնիշ թանկացում է, բացառապես կարծես թե պայմանավորված է արտաքին միջազգային գների ավելացմամբ արտաքին շուկաներից եկող ճնշումներով։ Բայց արդյոք մենք այսօր այդ բոլոր թանկացումների պարագայում գտնվում ենք այդ արտաքին ազդեցությունների ներքո։ Օրինակ, նույն ծառայությունների թանկացումները կարող ենք դիտարկել տրանսպորտի թանկացումը, որը շատ ակտուալ եւ արդիական խնդիր է։ Կարող ենք դիտարկել առողջապահական, կրթական ծառայությունների թանկացումները, որոնք յուրաքանչյուրիս քաղաքացու վճարունակության եւ կենսագործունեության ուղիղ առնչության ծառայություններ են։ Դիտարկենք օրինակ վարսավիրական եւ անձնական սպասարկման այլ ծառայությունների գները, որոնք նախորդ տարվա ապրիլի համեմատ ավելացել են 13,8%-ով։ Արդյոք այս ամենը արտաքին ազդեցությունների պատճառով թանկացումներ են, թե իրականացվող քաղաքականության, մասնավորապես իրականացվող հարկային քաղաքականության։ Գշեք, որ այս տարվանից շրջանառության հարկի հետ կապված փոփոխություններ եղան, մասնավորապես մի շարք ծառայությունների համար շրջհարկի դրույքաչափը կրկնապատկվեց, որոշները այս հարկման դաշտից տեղափոխվեցին ընդհանուր հարկման դաշտ, ինչը դեռ սկզբնական շրջանում եւ քննարկումների եւ կիրառման կանխատեսելի էր, որ պետք է առաջացնի այդ ծառայությունների թանկացում։ Եվ ահա այսօր, օրինակ, նույն վարսավիրական ծառայությունների մասով մենք տեսնում ենք թանկացում։ Իսկ այդ թանկացումը գուցե ընդհանուր 3,2%-անոց սպառողական գների ինդեքսի վրա ունի փոքր ազդեցություն, սակայն քաղաքացու ուրեմն կենսագործունեության եւ վճարունակության տեսանկյունից եթե խնդրին նայում ենք, իհարկե ունի ուղիղ ազդեցություն եւ էական ազդեցություն։ Իսկ ընդհանուր առմամբ այդ քաղաքականության խոսքը վերաբերում է հարկային քաղաքականության մասով, դրա արդյունավետության խնդիրը հարցը իհարկե շատ է քննարկվել, բայց կա ընդհանրական մեկ հարցադրում։ Սոցիալական խնդիրն ինքնին, իդեմս թանկացումների, իդեպ որ մասին խոսում ենք, բայց դրանից բացի բոլոր այդ պնդումները, որ հարկային հավասար պայմաններ պետք է գործեն, հավասար դրույքաչափեր, մոտեցում եւ այլն, եւ մյուս կողմից բյուջեի համար եկամուտներ ապահովեն եւ այլն, իսկապես առաջացնում է հարցադրում, որն է երկարաժամկետ կտրվածքով ավելի ձեռնտու նույն պետական բյուջեի համար։ Այսօր այդ հարկային դրույքաչափերի ավելացմամբ, թանկացմամբ, որոշակի եկամուտների ապահովումը, թե օրինակ հանգամանքը, որ ինչպես շատ փոքր եւ միջին բիզնեսի ներկայացուցիչներ, տնտեսվարողներ բարձրաձայնում են խնդիրը, որ այս քաղաքականության արդյունքում շատերը պարզապես կանգնած
կանգնած են կամ կարող են կանգնել գործունեություն իրականացնել, չիրականացնելու խնդրի առաջ։ Սա իհարկե շատ ավելի լայն եւ գլոբալ ուսումնասիրման եւ ուրեմն գնահատականների խնդիր է, սակայն այնուամենայնիվ եթե վերադառնալու լինենք թանկացումներին, ապա ֆիքսեցինք, որ թանկացումները հատկապես այնպիսիք, որոնք ուղիղ առնչություն ունեն քաղաքացու գրպանին, շատ դեպքերում պայմանավորված չեն արտաքին ազդեցություններով եւ շատ մեծ եւ ուղիղ կապ ունեն իրականացվող քաղաքականության, հարկային քաղաքականության հետ։